Շատ մարդիկ քշում են էլեկտրական սամակատ, ու մեջները կան նաև նորմալ մարդիկ։ Օրինակ ես։ Բայց Սերգեյ, զատ լիքը հոռի դեմքեր են, որոնք պետք է հասկանան սամակատի համար մեկ կանոնը, հետևյալը, որ դու ամենապակաս կարևոր մարդն ես փողոցում։ Եթե դու սամակատ ես քշում մի քաղաքում, որը չունի սամակատների համար քշելու տեղ, ապա դու պետք է հարմարվես համ մարդկանց, համ մեքենաներին։ Նախ պտի քշես դանդաղ, եթե 100 մետր շառավիղով կա մարդ ու հանկարծ իր հետևից սիգնալ չտաս։ Որովհետև քեզ ոչ մեկ չպետք ա զիջի։ Մոտեցար, մարդիկ են, տեղ չկա։ Կուլտուրական իջար, գլուխդ կախ, անցար առաջ կամ սալտո տվիր վրաներով, գնացիր ու վсё, շարունակի, որովհետև ճանապարհը քոնը չի։ Դու սամակատիկ ես, դու այդքան չկաս, որ քո համար ինչ-որ մեկը կողք քաշվի, դու անցնես։ Քանի քաղաքապետարանը չի ստեղծել սամակատների եւ հեծանիվների ուղի, դուք համակարգային սխալ եք, իզգոյ, պահեք ձեզ սխալի նման։ Bitches, be humble, 21-րդ դարն ա վերջի վերջո։